Ne instrument kaylı? Artur. Can, bol olsun diye kalmak gosti kalmaktan baş. Niçin ek bırtım ya? Lok bırtım. Şat uğraşın. Şat yeter. Lok olur. Tanım mirabakan himkerim yat ner kayatsek. Mirabakan himker ner kayatsek. İnç öğrenken kahtel. Ya tasak inç öğrenken kahtel. Tasak inç öğrenken kahtel. Mirabakan himki inç. Այո, ձեր պաստառը որ կպցրել եք։ Այո, ի՞նչ մտքներ եք կպցրել։ Այդ կա ի՞նչ կապ ունի։ 90-ից 99-ը չափը կարող ենք մենք ամեն պաստառ կպցնել։ Ասեք ի՞նչ օրենք են խախտը։ Ասում ենք ներքև։ Ասեք ի՞նչ օրենք։ Արտուր, մտեք քվել կանում եք։ Քամիած ներկայացրիչ։ Գրերքու լրացված ընդ դիմեք դես բաց թողեք։ Գնացեք։ Այդ դուսն են, մեկ էս արդյունքը։ Դեզան են։ Խտրեմ մեքենան, ներք։ Դրամարքան քիլի տանի կանանց պետք է չի տանում, ես շուտով։ Ապուր դրա արի միջոցով։ Մենա նույն։ Հա, դեզել եք հիմա լավ։ Մենա ժամարքան խոնդան։ Ֆեյսբուք չի կարող լիաբիրել, կարող ոստիկան, դու կամ պիտի վերմանի ընթարկեք եւ քինքերը ներկայացնեք։ Ոսուրջ խմելու ոչ է գրավիրում, կարող ոստիկան։ Ձեր աշխատանքն եք անում, ձեր աշխատանքն արեք իմ աշխատանքն է։ Դուք պարտավոր եք ներկայացնել հիմքերը վերման ենթարկելու։ Որ հավաքեք, որ շահավաքեք։ Դա մեր պաշտոնն է, մեր բողոքի իրավունքն է։ Մենք իրավունք ունենք ազատ խաղաղ բողոքի։ Հաստատ։ Դուք արևանգելեք մեր պաշտարը։ Դուք պետք է վերադարձնեք մեր պաշտարը։ Դուք արևանգելեք։ Հիմքերը ասեք, հենց հիմա վերադարձեք։ Ոնց անպայման, հենց հիմա վերադարձեք մեր պաշտարը։ Ինչպես։ Ինչ ենով եք տանում։ Ինչ են ճասեք հիմքերը, ես չեմ պատրաստվում։ Մեր պաշտարը վերադարձեք, հաճախորդ։ Հայ 72 կետը որն է, միած կասեք։
Դե անիշպես է։ Զարուի ջան, դուք ավտոմեքենան գնանք կենտրոնական բաժին։ Բայց ի՞նչ կարևոր չի մանուկ, ես քաղաքացի եմ, ես իրավունք ունեմ իմ բոլոր քաղաքացի։ 172 կետը ո՞րն է, մենք կարա՞ք։ Ո՞րն է ավտոմեքենան, բայց Պակիստանի հասարակական վայրերի օգտագործման կանոնների խախտումն է դա։ Ասենք ինչն են խախտել։ Որ կանոն են խախտել։ Ես տոտել ենք, փչացրել ենք, թափել ենք, ներկել ենք, ինչ ենք արել։ Հետո ընդհանրապես մեր պաստառը հետ վերադարձվի։ Մեր պաստառը մեզ պետք է հետ վերադարձվի։ Ասես պետք է։ Այո, դա գումար արժի։ Կտանցես։ Դուք մեր անձնական հույքը արգրավել եք։ Եթե քաղաքում ծեր դա իմ բողոքի ձևն է, ինչպես բա իրանք տանեն մեջ կան է։ Արդուր կայն թունստեք։ Կան տղաներին պիտի բացքով։ Նստեք, նստեք, նստեք մեկ հետը։ Ha